Սիրելի կանայք, ջերմորեն շնորհավորում եմ ձեզ մարտի 8-ի՝ կանանց միջազգային օրվա առիթով։ Այս տոնը լավագույն առիթն է ևս մեկ անգամ խոնարհվելու ձեր անսահման նվիրումի և կենսատու ուժի առջև։ Դուք եք այն ամուր հիմքը, որի վրա հիմնված է մեր հասարակությունը։ Ձեր ամենօրյա աշխատանքով, համբերատարությամբ և հոգատարությամբ դուք կերտում եք մեր վաղվա օրը, դաստիարակելով արժանապատիվ սերունդ և լուսավորելով մեր համայնքի կյանքը։ Ձեր իմաստության և անսահման նվիրումի շնորհիվ է, որ աշխարհը ավելի բարի և լուսավոր է դառնում։ Այսօր մենք գլուխ ենք խոնարհում մեր համայնքի որդեկորույս մայրերի, արիացած կանանց առաջ, ում որդիներն ու ամուսիններն իրենց կյանքը զոհեցին հանուն հայրենիքի։ Սիրելի կանայք, մաղթում եմ, որ այսուհետ ձեր հոգում թագավորի ներդաշնակությունը, թող ձեր շուրթերից չպակասեն օրհնանքն ու ժպիտը, ապրեցնող ու կյանք տվող բարի խոսքերը։ Անսահման ժպիտներ, գարնանային տրամադրություն և հարատև երջանկություն եմ մաղթում բոլորիդ։ Սեր ու խաղաղություն ձեզ և ձեր ընտանիքներին։ Ստեփանավան համայնքի ղեկավար Արմեն Գրիգորյան։